Դիմում եմ մշակույթի ոլորտի իմ այն ընկերներին, որոնց հետ միասին երկար ճանապարհ ենք անցել, տասնամյակների ճանապարհ, եւ այդ ընթացքում հանրահռչակել ենք հայ մշակույթը, ոչ միայն մեր երկրում հայրենիքում, այլ նաեւ դրսում։ Եվ որպեսզի շարունակենք մեր գործունեությունը, դրա համար կարծում եմ պետք է ազատվել այս ապազգային իշխանությունից։ Ինչու? Որովհետեւ այժմ վտանգված է ոչ միայն մեր մշակույթը, այլ նաև մեր ինքնությունը, կրթությունը, գիտությունը, բոլոր ոլորտները։ Եվ դրա համար մենք պետք է հավաքվենք անպայման փետրվարի 20-ին ժամը 15:00-ին Ազատության հրապարակում, որպեսզի մեր ձայնը բարձրացնենք, մեր բողոքի ձայնը բարձրացնենք։ Ես լինելու եմ հրապարակում, և հորդորում եմ բոլորիդ միասին հավաքվել Ազատության հրապարակում։